Ինչպես գիտեք, այսօր հաղորդագրության մեջ էլ նշել էինք, որ այսօր մեր ամփոփիչ ասուլիսն է, հիշեցնեմ, որ քարոզչության սկզբից հանդես ենք եկել պարբերական ասուլիսներով երկուշաբթի, չորեքշաբթի եւ ուրբաթ օրերին, այսօր չորեքշաբթի է, ուրբաթ օրվանը չի կայանալու, ուրբաթ օրվա ասուլիսը, որովհետեւ գիտեք, որ ամփոփիչ հանրահավաքն է, Հանրապետության հրապարակում ժամը 19:00 հրավիրում ենք մեր քաղաքացիներին մասնակցելու եւ այդ օրը արդեն ասուլիս անելու իմաստը կարծում եմ չի լինի։ Ես մի քանի հարցի եմ ուզում անդրադառնալ, հետո կպատասխանեմ ձեր հարցերին եւ պարոն Վարդևանյանն էլ ձեզ ասելիքներ ունի։ Նախ այսօրվա ասուլիսի հետ կապված եմ ուզում ասել, բավականին ինձ համար գոնե բավականին խորհրդանշական է, որովհետև երկար դադարից հետո սկսել եմ նորից ասուլիսներ տալ անցած 3 տարի առաջ, այսինքն հուլիսին, 3 տարի առաջ հուլիսին 18 թվականին նախագահ Քոչարյանի ապօրինի կալանավորման հաջորդ իսկ օրը դա առաջի ասուլիսն էր եւ հուսով եմ, որ սա գործող իշխանությունների, այս իշխանությունների օրոք իմ վերջին ասուլիսն է, այնպես որ ինձ համար բավականին այսպես խորհրդանշական է։ Ես ուզում եմ անդրադառնալ քարոզարշավին մի քանի բառով, տեսեք, քարոզարշավից ընդհանուր առմամբ բավականին գոհ ենք։ Ես ուզում եմ դաշինքի ներկայացուցիչ որպես նաև որպես նախագահ Քոչարյանի ներկայացուցիչ փոխանցեմ իմ գոհունակությունը այն ընդունելությամբ, որին արժանացել է եւ դաշինքի ղեկավարը եւ առաջնորդները դաշինքի եւ ընդհանրապես դաշինքի ներկայացուցիչները տարբեր մարզերում, տարբեր քաղաքներում, շնորհակալություն ձեզ այդ ընդունելության համար։ Մենք հենց այդպես էլ անկեղծ ասած սպասում էինք, որ նման ընդունելություն է լինելու։ Ես դաշինքի անունից եւ նախագահ Քոչարյանի անունից ուզում եմ ներողություն խնդրել բոլոր այն մարդկանցից, ում չենք հասցրել տեսնել, չենք հասցրել հանդիպել, ում հետ մեր ծրագրերից չենք խոսել, ովքեր չեն կարողացել կամ չեն հասցրել հանդիպել, ես բոլոր այդ մարդկանցից ներողություն եմ խնդրում, վստահ եմ, որ առաջիկայում նման հնարավորություն լինելու է եւ անպայման հանդիպելու ենք։ Մենք 3 նպատակ ենք դրել քարոզարշավի համար, մեր առաջ 3 նպատակ ենք դրել։ Առաջինը դա մեր ներառական ծրագրի ներկայացումն է ժողովրդին։ Մենք ստեղծել ենք մի ծրագիր, որը իր հիմնական մասերով արդեն պատրաստ է, դուք գիտեք, բայց նաեւ որոշ մասերով լրացում է պահանջում է, որպեսզի մենք ընտրողների հետ հանդիպումների ընթացքում ուրեմն ստանանք այն պահանջարկը, որը ձևավորված է կոնկրետ ոլորտների նկատմամբ եւ դրանք հետո վերջում դարձնենք կառավարության ծրագիր։ Այդ աշխատանքը բավականին ակտիվ գնում է, դուք գիտեք, որ աշխատանքային խումբ կա, որը դրա վերաբերյալ ուրեմն կոնկրետ աշխատանքներ է իրականացնում, սա առաջին նպատակն էր։ Երկրորդ նպատակը մենք ուզում ենք ներկայացնել մեր թիմը եւ այսպես անհամեստորեն, բայց արդարացիորեն ի սկզբանե անվանել ենք Հայաստանի պատմության մեջ լավագույն քաղաքական հավաքականը։ Ես կարծում եմ կարողացել ենք դա անել։ Համենայն դեպս 3 երեկոյան ծանոթացա ուրեմն մոնիտորինգներին, եթերային, կայքերի հետ կապված, թերթերի հետ կապված եւ հասկացա, որ մեր թիմի անխտիր բոլոր ներկայացուցիչները այս կամ այն ինտենսիվությամբ ուրեմն ներկայացել են հանրությանը, ստացել են դրական ուրեմն արձագանքներ եւ այդ ներկայացումը շարունակվում է եւ հիմա էլ գիտեք, որ ընդամենը մոտ 1 ժամ հետո Գյումրիում տեղի կունենա հերթական հանրահավաքը, էլի մեր թիմակիցների մասնակցությամբ, նախագահ Քոչարյանի մասնակցությամբ, այնպես որ այս գործընթացը շարունակվում է եւ վերջապես երրորդը մենք ուզում էինք վերադարձնել Հայաստանի հանրությանը քաղաքակիրթ քաղաքական դիսկուրսը, որը ես կարծում եմ միանշանակ հաջողվեց։ Իհարկե դա տեղի ունենում իշխանական թիմի ուրեմն բոլորովին հակառակ ուղղության քարոզչության ֆոնի վրա, բայց այնուամենայնիվ այդ նպատակը դրված է եւ այդ նպատակին ես կարծում եմ մենք միարժեք ուղղակի հասել ենք եւ այսօր այդ կապակցությամբ կարող եմ նաեւ շնորհավորել մեր քաղաքացիներին, քաղաքական դիսկուրսը նորից վերադարձել է հայկական քաղաքական դաշտ։ Մեր հասարակությունը լսում է ոչ թե ուրեմն աբսուրդներ, անեծքներ, սպառնալիքներ, չգիտեմ,
ինչ-որ հոխորտանքներ, այլ լսում է քաղաքական ծրագրեր, ծանոթանում է քաղաքական ծրագրերի, քննարկում է երկրի ապագան, անում է դա տրամաբանության շրջանակներում, այլ ոչ թե ուրեմն հոխորտանքի կամ ատելության սերմանման, այս տեսանկյունից ես կարծում եմ այդ նպատակը եւս ձևակերպված է։ Մի նպատակ կար, որը մենք չէինք կարող այսպես հստակ դնել, որովհետև այդ նպատակի իրագործումը պետք է կախված լինի նաև հասարակության, հանրության տրամադրվածությունից, դա այն էր, որպեսզի հասարակությունը կարողանա այսպես ինչպես ժողովրդական լեզվով ասած 14-ը տարբերել իրարից։ Մենք շատ ուզում էինք, որ մարդիկ հասկանային, որ օրինակ անցած, որ ասում են այսպես, ասում ու անցնում են, անցած 30 տարիները, մարդիկ հասկանան, որ այդ 30 տարիները բազմաբնույթ էին։ Մենք շատ լավ ուզում էինք մարդիկ շատ լավ հասկանային, որ այն մեղադրանքները, որոնք տարիներ շարունակ հնչել են, եւ դաշինքի ղեկավարի եւ նրա տարբեր ներկայացուցիչների վերաբերյալ այդ ուրեմն մեղադրանքները սին էին։ Եվ ես հիմա տեսնում եմ, որ դա տեղի ունենում։ Այն մթնոլորտը, որը արկա է հանրահավաքների ժամանակ, դահլիճային հանդիպումների ժամանակ, ոլորտային հանդիպումների ժամանակ եւ ընդհանրապես այն մթնոլորտը, որը ձևավորվում է հիմա երկրում եւ որը ուրեմն որի աղբյուրը Հայաստան դաշինքն է, ես կարծում եմ կարող է միայն գոհունակություն առաջացնել։ Ցավում եմ, որ իշխանական թևը անում է բոլորովին հակառակը։ Դա շատ ցավալի է այդ ուրեմն հոխորտանքների շարքը, այդ մուրճի պատմությունը, այդ ինչպես այսօր թիմակիցներիցս մեկը կատակեց տեղական туриզմի զարգացումը, երբ քաղաքից մարդկանց վերցնում են եւ պտտում են հանրապետությունով մեկ։ Այսինքն այդ ֆոնի վրա ցավում եմ, որ կա այդպիսի ֆոն, բայց այնուամենայնիվ այդ ֆոնի վրա Հայաստան դաշինքին հաջողվեց այդ տարանջատման ուրեմն դրսևորումներին հասնել հանրության մեջ եւ այսօր ես վստահ եմ, որ ունենք շատ པարզ նկարագիր, մարդիկ լավ հասկանում են, թե ով է եւ ուրեմն ինչ է իրենից ներկայացնում։ Սա այսպես, ուրեմն երկու խոսքով ուղղակի ասեմ երեկվա իրադարձության մասին, շատ ցավալի էր, որ այն ողբերգական մեզ համար ողբերգական կադրերի ֆոնին Շուշիից, որ երեք ստանում էինք, այդ ֆոնի վրա ուրեմն երկրի հաստացի ղեկավարի պաշտոնակատարի պահվածքը։ Ես չեմ կարող դա չընդգծել։ Այսինքն ես կարծում եմ մարդը ուղղակի պետք է երեք ուղղակի երեսը ցույց չտալ ոչ մեկին, բայց ինչպես տեսակ նույնիսկ հասցրել էր գինովնար, եթե ճիշտ եմ հասկանում կադրերից։ Մի քանի խոսքով ուզում եմ ասել հանրային հեռուստաընկերության մասին եւ այն ընթացքի մասին, որը ունեցել ենք իրենց հետ որպես քաղաքական միավոր քարոզչության ընթացքում։ Նախ ուրեմն թոք-շոուի մասին, այսինքն Պետրոս Ղազարյանի հաղորդման մասին եմ ուզում ասել, պարզապես տեղեկացնում եմ, որ մենք նախնական պայմանավորվածություն ենք ունեցել պարոն Ղազարյանի հետ, որ ուրեմն հանրային հեռուստատեսությանը նախագահ Քոչարյանը հարցազրույց կտա եւ որ այդ հարցազրույցը պետք է տեղի ունենա նախագահի համար հարմար վայրում։ Ինչպես դա տեղի ունենում վերջին բոլոր տարիներին եւ ընդհանրապես նման պրակտիկա կա, որ ուրեմն այդ ստատուսը ունեցող մարդկանց համար հեռուստաընկերությունները հատուկ մոտեցում են ցուցաբերում, սա սովորական պրակտիկա է, այստեղ ոչինչ չկա։ Մենք պայմանավորվեցինք այդ մասին, ֆիքսեցինք հարցազրույցի օրը, ցավոք սրտի դրանից մի քանի օր հետո ինձ տեղեկացրեցին, որ հանրային հեռուստատեսության տնօրինությունը ուրեմն կտրականապես դեմ է, որպեսզի լինի արտագնա հաղորդում։ Այսինքն իրենք դրեցին պայման, որ մենք պետք է գնանք ուրեմն տաղավար, որ այնտեղ պետք է լինի անպայման տեսագրությունը, մեր համար ցանկացած նախապայմանի ուրեմն արկայությունը այս պարագայում արդեն խնդրահարույց էր, բայց այստեղ հասկանալի դարձավ, որ պայմանավորվածությունները չեն պահվում եւ հստակ պարզ էր, որ մենք գուցե պայմանավորվենք նաեւ տաղավարային հանդիպման մասին, բայց դա եւս չեղարկվեր, ասենք 1-2 օր առաջ։ Ցավում եմ, ես չեմ, այսպես ասած, չեմ բողոքում հանրային հեռուստաընկերությունում աշխատող մեր
նախկին գործընկերներից մեկը օրինակ բնավորություն ուներ, գնում էր Ամերիկայի դեսպանատանը բողոքում էր, երբ որ ինչ որ խնդիրներ էր ունենում, ես չեմ բողոքում, ուղղակի ներկայացնում եմ հանրությանը եղելությունը։ Ինչ վերաբերում է դեբատներին, ես կարծում եմ ոչ միայն մեր հրաժարումն է դեբատից արդեն խնդրու առարկան, այլ այն հարցը, որ այդ դեբատները կորցրել են, ի սկզբանե չունեին, բայց հիմա արդեն հանրության աչքերում կորցրել են իրենց իմաստը։ Դրանք չեն կարող լինել բովանդակային, դրանք չեն կարող ունենալ առարկայական բնույթ եւ ցավում եմ գործող վարչակազմի, ուրեմն պարագայում եւ կոնկրետ վարչապետի պաշտոնակատարի պարագայում դրանք չեն կարող ունենալ որևէ իմաստ, այսինքն դրանք դուրս են տրամաբանությունից եւ իմաստազուրկ են։ Բացի ամեն ինչից, ես ասածս հավելում եմ այն ամենին, ինչ որ ասվել է մինչև հիմա, որ այդ մարդու հետ նույնիսկ մի սենյակում գտնվելը ամոթալի է, ուր մնաց ինչ որ բանի մասին բանակցել, սա այսքանը։ Մի քանի խոսքով ուզում եմ ասել այն դեպքերի մասին, որոնք արձանագրվում են մամուլում կամ տարածվում են այսպես լուրերի տեսքով, թե իբր Հայաստան Դաշինքի ներկայացուցիչները ընտրակաշառք են բաժանում, մեզ հայտնի շրջանակներ այդ լուրերը ակտիվորեն տարածում են, ուրեմն դա միանգամից հայտարարում եմ եւ հայտարարում եմ պաշտոնապես, դա բացարձակ կեղծիք է, որևէ դեպք ընտրակաշառք բաժանելու չի կարող տեղի ունենալ Հայաստան Դաշինքի ներկայացուցիչների մասնակցությամբ, եղել են ուրեմն պրովոկացիաներ, սադրանքներ, երբ որ կոնկրետ մարդիկ գնացել են, ներկայացել են Հայաստան Դաշինքի անունից եւ խոստացել են 50,000 դրամ ձայնի համար, 100,000 դրամ, ոչ 50,000, ոչ 100, ոչ 5 դրամ, ոչ 5 լումա Հայաստան Դաշինքը չի առաջարկելու ընտրակաշառքի մենք կտրականապես դեմ ենք, մերժում ենք այդ միջոցը, համարում ենք խայտարակ հանցագործություն եւ նորից եմ կրկնում այդ հայտնվող լուրերը հերուրանք են, բոլոր նրանք, ովքեր կհամարձակվեն այդպիսի լուրեր տարածել եւ այդ լուրերը լինեն մերկապարանոց, ես կարծում եմ պարոն Վարդևանյանը ինձ կօգնի այդ մասով, մենք կդիմենք նաեւ դատական ուրեմն այսինքն գործընթացներ դատական կնախաձեռնենք, որպեսզի ուրեմն զրպարտանքի համար այդ մարդիկ կրեն համապատասխան պատիժ, սա այսքանը։ Ուրեմն ինչ վերաբերում է այսպես քաղաքական բովանդակությանը, որին եւս մի քանի դրվագով կուզենամ վերադառնալ, ես անընդհատ տեսնում եմ, որ հրապարակվում են տարբեր սոցիոլոգիական հարցումներ։ Ես հասկանում եմ, որ հասարակության տրամադրությունը փոխվում է, դա շատ հստակ է, դա շատ ընկալելի է, հասկանալի է, թե ինչու է դա տեղի ունենում, հուսով եմ, որ ճշմարտացի խոսքը ի վերջո իրոք բացել է մարդկանց դռները եւ նրանք սկսել են, ինչպես ասեցի քիչ առաջ, տարբերել ուրեմն քաղաքական կեղծիքը իրականությունից եւ իրական ծրագրերից։ Այնուամենայնիվ այն հանգամանքը, որ բարձրանում է Հայաստան Դաշինքի ուրեմն ռեյտինգը, բարձրանում է նրա վարկանիշը, բացարձակ մեր վարվելակերպի մեջ որևէ բան չի փոխելու։ Մենք շարունակելու ենք նույն կերպ համբերատար ուրեմն շարունակել մեր քարոզչությունը, մենք այն ավարտելու ենք ուրեմն վաղը մարզային հանդիպումներն են ավարտվում Գեղարքունիքում եւ հաջորդ օրը Երևանում, ինչպես ասեցի, 19:00 Հանրապետության հրապարակում մեծ հանրահավաքն է, որտեղ կամփոփենք։ Ես հասկանում եմ, այսօր արդեն բազմաթիվ վերլուծություններ եմ տեսել, եւս հիմնված այդ ուրեմն ռեյտինգների վրա, որտեղ ասում էր, որ ըստ ամենայնի Հայաստան Դաշինքը ուրեմն դառնալու է հաջորդ իշխանությունը, Հայաստան Դաշինքի ներկայացուցիչները։ Այո, դա շատ այսօր ամենահավանական սցենարն է։ Ես ուզում եմ միանգամից ասել, որ այդ դեպքում Հայաստան Դաշինքը չի լինելու հասարակության ինչ-որ մի հատվածի իշխանություն։ Հայաստան Դաշինքը չի պատրաստվում հասարակությունը բաժանել սևերի, սպիտակների, նախկինների, ներկաների։ Մեր երկրին անհրաժեշտ է հանդարտություն, հասարակական համերաշխություն, դա առաջինն է, ինչ որ մեզ անհրաժեշտ է։ Եվ մենք առաջին ինչ որ անելու ենք, դա լինելու են քայլեր, որոնք ուրեմն կոչված են լինելու հաստատել այդ համերաշխությունը, հանգստություն բերել երկրին, դա լինելու են քայլեր, որոնք միտված են լինելու տնտեսության
վերակենդանացմանը, որտեղ ես կարծում եմ այս իշխանության հեռացումից հետո նոր հնարավոր կլինի բարձել, թե ինչ վնաս է հասցվել մեր տնտեսությանը այս ընթացքում։ Գնահատականները տարբեր են, էքսպերտային գնահատականները, բայց ես կարծում եմ մինչև բոլոր փաստաթղթերին ուրեմն մենք չկարողանանք ծանոթանալ, չենք կարողանա այդ վնասը գնահատել եւ վերջապես քայլեր են լինելու ուղղված անվտանգությանը, սա էլ առաջի քայլերից մեկն է, բայց նորից եմ ասում, մեր գլխավոր նպատակն է ազատվել այս գերլարված, գերնյարդային իրավիճակից, որի մեջ ապրում ենք մենք անցած 3 տարիներին, երբ առավոտը սկսվում է լուրերով ապօրինի կալանքների, քրեական գործերի, հետապնդումների, ասֆալտին փռելու եւ շատ այլ բաների մասին։ Ես կարծում եմ սա ծայրահեղ անհրաժեշտություն է։ Ընդհանրապես բազմիցս ասել եմ հանրային ելույթներում, մենք իրականում սխալվելու իրավունք չունենք։ Մեր համար ամեն օրը, ամեն ժամը թանկ է, այս մասով միարժեք է։